Վարդան Հովսեփյան կենտրոն հերոստան անկերություն, պարոն վարչապետ, թույլ տվեք վերադառնալ կրկին Լեռնային Ղարաբաղի հակամարտության մի ուրիշ ասպեկտի տակ։ Պարզ սկզբից Ադրբեջանում աննախադեպ քանակի զորավարժություններ են տեղի ունենում, դրանք հաճախ ուղեկցվում են մեզ ոչ բարեկամ Թուրքիայի մասնակցությամբ և երբեմն վերջին շրջանում նաև բարեկամ Վրաստանի մասնակցությամբ։ Սա հարց է Գերագույն գլխավոր հրամանատարի։ Մենք նաև կադրեր ենք տեսնում, թե ինչպես են այնտեղ ռազմական ճամբարներ կազմավորվում, որտեղ երեխաներ են մասնակցում Ադրբեջանում։ Մեր պատասխանը ինչն է լինելու։ Հասկանալի է, թե այնտեղ ինչի են նախապատրաստվում, պարոն վարչապետ, համենայն դեպս առաջին հայացքից մենք ինչ ենք նախապատրաստվում։ Եվ երկրորդ հարցը ձեր թույլտվությամբ, Թավշյա հեղափոխությունից հետո դուք բազմիցս ասել եք, որ Հայաստանում իշխանությունը այլևս և վերջնականապես պատկանում է ժողովրդին, և հարկ եղած դեպքում, եթե դժվար հարց է դրված սեղանին, և ես կգամ և հրապարակում կհարցնեմ ժողովրդի կարծիքը, դժվար հարցեր կարծես թե երկուսը վերջին շրջանում աչք զառնող առաջ եկան, դա ամուսարն էր, դա հայտնի Ստամբուլյան կոնվենցիան էր, արդյոք ժամանակը չէ հանրաքվե, գոնե խորհրդատվական հանրաքվեներ անցկացնելու համար։ Շնորհակալություն։ Գիտեք, հանրաքվեներ անցկացնելուց առաջ պետք է համոզված լինել, որ հանրությունը մանիպուլյացիաներից պաշտպանված է, որովհետև ասում եմ, եթե մեկը մի հատ պլաստմասի տուփ պետք է վերցնի և ասի, ահա հիմա այստեղ բանա, ատոմային ռումբա պայթել և Չեռնոբիլի մակարդակի բան կա, ճառագայթման ֆոն կա, և այդ պայմաններում մենք պետք է հանրաքվե անցկացնենք, այն պայմաններում, երբ դա իրականության հետ ոչ մի առնչություն չունի, կամ պետք է ասեն, վաղը առավոտ է սա թեղուտի պատվարը քանդվում է և 4000 զոհա լինելու, այդ պայմաններում մենք հանրաքվե պետք է անցկացնենք, մենք արդյունքի չենք հասնի։ Առաջինը պետք է հանրությանը կամ ասեն Ստամբուլյան կոնվենցիան բանա արվում է, որպեսզի գեյերի քարոշցություն արվի, բա ուրեմն, բայց նախատրական բանի քարոզարշավի ժամանակ ճիշտ ասեցի, ուրեմն հանրապետականի կարկառուն ներկայացուցիչները գեյ ակտիվիստներ են, որտեղ իրենք են ստորագրել այդ թղթերը, LGBT ակտիվիստներ են, ուրեմն հանրապետական կուսակցությունը LGBT ակտիվ կուսակցություն է, որտեղ իրենք են ստորագրել այդ Ստամբուլյան կոնվենցիան։ Այսինքն հասկանում եք, հանրությանը պետք է մանիպուլ, այսօր երբ որ լրատվամիջոցների 90%-ը գտնվում է կոռումպացված ռեժիմի հսկողության տակ, նրանք անպատասխանատու կարող են ամեն ինչ անել, բայց մենք մյուս կողմից չենք ուզում պրովոկացիաների տրվել Հայաստանում մամուլի և խոսքի ազատությունը սահմանափակել, որովհետև ժողովրդավարությունը մեզ համար շատ կարևոր է։ Այսինքն հանրաքվեները բացառում ենք տեսանելի ապակայությանի, չեմ բացառում, չեմ բացառում, ես ասում եմ, որ մենք բոլոր հարցերում միջևերջ գնալու ենք ճշմարտության հետևից, և ճշմարտությունը բացելու ենք մեր հանրության առաջ։ Եվ զորավարժությունների հետ կապված։ Հա, զորավարժությունների հետ կապված մեր արձագանքը այս 100 փաստերի մեջ, եթե տեսակ զինված ուժերին վերաբերող շատ լուրջ բաներ կային, մեր պատասխանը հետա, չնայած էլի ես կարծում եմ, որ մենք պետք է բանակցային սեղանի շուրջ, կառուցողական բանակցային գործընթացով լուծենք Ղարաբաղի հարցը։ Մենք ասել ենք, ես Ադրբեջանի իմ գործընկերոջն եմ ասել, համանախագահներին եմ ասել, որ Հայաստանը Արցախը սպառնալիքների ներքո Ղարաբաղի հարցի կարգավորման չի գնա։ Պետք է դադարեցնել այդ քաղաքականությունը, մեզ սպառնալու միջոցով փորձել պարտադրել լուծում։ Մենք պատրաստ ենք կառուցողական բանակցություններ և քննարկումների, և մեր դիրքորոշումը շատ կառուցողական է, հիմնված փաստերի վրա, և մենք ուզում ենք հարցի կարգավորման հասնել, և ոչ թե ձև անել, թե հարցի կարգավորման վրա աշխատում ենք։ Մենք առաջարկում ենք ձև անելը դադարեցնել և անցնել ովանդակային քննարկումների, իրական քննարկումների, որոնք հաշվի են առնում, որ մենք պետք է հարցը կարգավորենք, և ոչ թե ունքը սարքելու փոխարեն աչքներ տանք հանում։ Ներողություն, պարոն Ալիևի մոտ նման պատրաստակամություն գոնե ձևական տեսել եք, պարոն Փաշինյան։ Դե գիտեք, եկեք բանակցությունների փակ հատվածներից ես ոչ թե ձեզնից գաղտնիք ունեմ, այլ ուղղակի կոռեկտ չի։ Շնորհակալություն։